Ես դեսպանի հետ, հանդիպմանը ներկա չեմ եղել ոչ ոչ ՌԴ-ի ոչ էլ Ղազախստանի, բնականաբար չեմ կարող ասել։ Կարող եք հարցնել, Այո։ Արդյոք նման նպատակ ունեք եւ արդյոք այս ուշագիրը կլինի այդ Սարուկյանի շուրջ ունեցած պրոցեսների հետ կապված եւ նաեւ կխնդրեի ասել արդյոք այդ գործընթացը հնարավոր է միանա Հայաստանի Հանրապետական Հուսակցությունը։ Նման քննարկումներ, ձեր նշակուսակցության հետ չեն եղել, ես չեմ սիրում քաղաքականության մեջ Կիկոսի մահը, ես նշեցի, ինչ վերաբերում է այն քաղաքական ուժերի հետ համագործակցությանը, որոնց հետ մենք արդեն ունենք ընդհանուր համագործակցության եւ համախոհության դաշտ, ամեն ինչ էլ հնարավոր է, ամենայնդեպս բնականաբար, եթե մենք համագործակցում ենք, բնականաբար պիտի լինի նաև համագործակցության հուշագիր, որտեղ մենք կնշենք մեր առաջիկա եւ մարտավարական եւ նաեւ առավել մեծ ռազմավարական քայլեր։ Իգոր Զորաբյան, բայց միևնույն ժամանակ նաեւ բացառում եք մերժված ուժերի հետ ձեր համագործակցությունը։ Ծառուկյան, Գագիկը այդ հարցին հստակ պատասխանել է, բոլոր են քաղաքական ուժերը, ովքեր մերժված են ժողովրդի կողմից, մերժված են նաև մեր կողմից, եւ եթե դուք կարծում եք, որ նույն հարցը տարբեր սոուսներով, մանանեխով, առանց մանանեխի, չգիտեմ ինչ ասեմ, կետչուպով, մայոնեզով, տարբեր անկյուններով տալով ստանալու եք այն պատասխանը, որպեսզի տեղադրեք, ահա այսպեսի չպացնեք վերնագրեր, նա չբացառեց, ինձնից առնվազն, որպես նախկին լրագրողի չեք ստանալու ձեր երանելի նախադասությունը։ Տիկին Զորաբյանը հետաքրքիր է, պարոն Ծառուկյանը նշում է, որ իր հայտարարությունից հետո սկսվեցին այս քաղաքական ճնշումները, ռեպրեսիաներն իր նկատմամբ, իմ քայլից էլ, իշխող ուժից էլ հակադարձում են, ասում են պարոն Ծառուկյանը գիտեր, որ քրեական հետապնդում է սկսվելու քաղաքական հայտարարություն արել, որ ես հոգնել եմ պատասխանելու իմ քայլի հարգարժան իմ գործընկերներին, ինչպես ասում են, գիտեք են ռուսական մի հատ ասացված կա, իժու, յասնա, որ այս ամենը սկսվել է Գագիկ Ծառուկյանի հայտնի ելույթից հետո Վարգավաճ Հայաստան կուսակցության հատուկ նիստում։ Տիկին Զորաբյան, նաև Արթուր Դավթյանի միջնորդության մեջ է նշվում, որ դեռևս նյութերը նախապատրաստվել են ամիսներ առաջ։ Արթուր Դավթյանի միջնորդության մեջ ինչ ասես, կարող էր նշել, որ նյութերը դեռևս նախապատրաստվել են, ասենք խորը միջնադարում կամ մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում։ Մենք կքննարկենք, այս պահին չեմ կարող ասել, որտեղ դման քննարկում դեռևս չեն եղել։ Այժմ նստաշրջանը փակվել է, առաջիկայում կլինեն արտահերթ նիստեր, կարծում եմ մի քանի արտահերթ նիստեր կլինեն, մենք կքննարկենք այդ արտահերթ նիստերի մեր մասնակցությունը կամ չմասնակցությունը։ Երևանշին ՍՊ-ի տնօրենից ուսն ինքին մասնավորապես։ Երևանշին, չգիտեմ, ո՞վ է Երևանշին ՍՊ-ի տնօրենը։ Ասում են, որ հենց ինքը ուրեմն, հա, Վազգեն, ուրեմն ես խորապես կասկածում եմ, որ Վազգեն ազգանունը չեմ հիշում, կներեք, որտեւ իրեն վերջի անգամ կարծես թե տեսել եմ 2012 թվականին։ Ես վստահ պնդում եմ, որ որևէ ցուցմունք, որ Գագիկ Ծառուկյանը Վազգեն ազգանունը Պողոսյանին կամ X-ին կամ Y-ին գումար տվել է ընտրական կաշառք բաժանելու համար, չկա եւ չի կարող լինել այն պարզ պատճառով, որտեղ նման բան չի եղել։